Քու պապաց Սվարչիկ էր, չէ՞։ Պապաս Սվարչիկ էր։ Հա, այդից ես սորվե դու էլ որ ես սաղ Սվարչիկ։ Հա, ես 9 տարի հորս հետ աշխատա։ Հա։ Դերից հետո էլ հերս մահացավ, էլի մնացի Չուլոշնին, որպես սվարչիկ։ Հա։ Չուլոշնին էլ որ քանդվավ, կուզնու գործ սկսեցի, ներկատուն տրեցի։ Կուզնիկու բան էլ ես, դարբինություն էլ ես։ Հա։ Հա։ Դու ո՞ր թիմն ես, ամ։ 53։ 70։ Լավ, ինձ գիտեմ, մենք իրար 73։ Այնքան իրար հետ մոտիկ ենք, գիտեմ, թե իրար դա ենք։ Հա, հա, չէ։ Իսկ այն կողքինը ինչ ֆայտոներ են։ Այն կողմին է, այն մեր հին Գյումրվա ֆայտոնից է, աբջանցիկ։ Պապի ֆայտոնից է, ով է սարքած։ Պապի ֆայտոններ։ Գրիշ պապի։ Հա։ Ժողովուրդ ջան, Սամվելը Գրիշ պապի թոռն է, որ իմանաք։ Մեր հայտնի ֆայտոնջի Գրիշ պապը հին։ Կարելի է ասել ֆայտոնը Գրիշ պապից է, էլի սկսվել, չէ՞։ Հա, դե, 50-ական թվականներին ֆայտոնները սաղ վերացավ քաղաքից։ Հա։ 61 թվին տղոնցով նստած կեղնին շվորնիկների մոտը։ Որտեղ։ Շվորնիկների մոտը, հա։ Բանեն, Շիլեի բանոր գկարը։ Հա։ Շտը, պապը կսի դե հաշեսոր ֆայտոն հանեմ կաշխատի։ Հա։ Կսի նո, ֆայտոնը երբ է վերացել է, չես կրնա ֆայտոն հանե, պրինցիպի ինգավ գնաց Թիրվիզից բան, կիսատ պռատ ֆայտոններ բերավ։ Սարքեց իր ասերը։ Բանը, այն վաղ ես հələ ջահել էի։ Գրիշ պապը ո՞ր թիմն էր։ 1896։ 96։ Հա։ Շտե բանը, Կյարթ Ավիտը կար կուզնեց մեր գործարանի։ Հա։ Դի կուզնու գործ է, ասենք, որ նոր պակաս էր։ Պապոյաններից էր, թե չէ։ Չգիտեմ, Դավիթ էր անունը, հա։ Բարակ մարակ մարդն էր։ Հա։ Էս Դի կուզնու գործ երավ, հա։ Գնաց Երևանից իր ընկերոջը Դավոյենց Վահանին բերավ, ֆայտոնջի էր եղել։ Հա։ Այն էլ Աբիվկեն երավ։ Հա։ Փայտակն է տարան, այդ երևի կուզը սարքել տվին, բան։ Вообще, մեծ տարուց ավել տևեց, էդիկ սարքեցին, աբջան։